Mikael Melkonyan. Շնորհակալություն։ Մի երկու հարց ունեմ, տեսեք, առաջինը այդ ամբողջ համակարգը գործակալությունները, որոնք պետք է միավորվեն։ Ես քնտրեի ասեի հստակ աշխատողների թվականակը, այսինքն քանի մարդ է աշխատում այդտեղ, միջին աշխատավարձը ինչքան է այսօր, եւ այդ միավորման արդյունքում հասցնում եք արձանագրել, եւ այդ միավորման արդյունքում քանի աշխատող կունենանք, ինչ աշխատավարձով։ Սա առաջին հարցը։ Երկրորդը, ինչ վերաբերվում է միավորումից ենթադրվող ակնկալվող էֆեկտին, պարտադիր չի, որ դրական էֆեկտ լինի, կարող է լինի, կարող է ոչ, որովհետև տեսեք, մենք սոցիալական պրոֆիլային ծառայություն մատուցող գործակալությունների միացում ենք բժշկա, ուրեմն սոցիալական փորձաքննության կառույցը, այսինքն այդ տարբեր պրոֆիլներ են, եթե տեսա, մենք կարող ենք նաև առողջապահության և սոցիալական ապահովության նախարարությունները միավորել և հայտարարել, որ մեծ էֆեկտ կստանանք, եթե միավորենք, միասնական մենեջմենթ ունենանք, դա պարտադիր չի։ Եվ այս առումով ես ուզում եմ ակնկալեմ հասկանանք, թե դուք պետք է լավ հիմնավորենք, այդ որ միավորում ենք, այդ ինտեգրվացիան դնում ենք համալիր, ի՞նչ է փոխվում, որակը բարձրանում է սոցիալական ծառայության մատուցման, թե չէ։ Որպես կանոն ես մեկ պատուանի սկզբունքին կողմ եմ միշտ, բայց որակը դրանից ինչով է մեծանում, այդ հիմնավորենք։ Շնորհակալություն։ Փորձեմ առաջադառնալ հերթով, ուրեմն այս պահին մենք ունենք սոցիալական ապահովման ծառայության 50 տարածքային մարմիններ, 51 զբաղվածության գործակալության տարածքային կենտրոններ և 55 սոցիալական աջակցության տարածքային մարմիններ, այդ թվում մարզպետարանների ենթակայության գործակալությունները և ոչ մարզպետարանի ենթակայության բաժանմունքները։ Միավորելով այս բոլոր մարմինների տարածքային կենտրոնները մեկ մարմնի մեջ 49 տարածքային կենտրոնով, արդեն իսկ մենք կարծում եմ կառուցվածքային մեծ բարեփոխում ենք իրականացնում։ Ձեր հարցի հետ կապված, ընդհանուր առմամբ այդ բոլոր մարմիններում այս պահին 1825 հաստիք կա, ներառյալ նաև նախարարության հաստիքները։ Արդյունքում բարեփոխման մենք ունենալու ենք 135 հաստիքի կրճատում շուրջ և մոտավորապես 1130 շուրջ հաստիքով նոր մարմին։ Աշխատավարձերի մասին ես միջինացված տվյալ ձեզ չեմ կարող ներկայացնել, որտեղ այստեղ տարբեր ուրեմն աստիճանակարգման մասնագետների ներգրավում կա և տարբեր, շատ տարբեր աշխատավարձերով։ Բացի դրանից, քանի որ նորից ենթակայության տարբերություններ կան, նրանց մի մասը քաղաքացիական ծառայողներ են, մյուս մասը համայնքային ծառայողներ են։ Եվ այս ասիմետրիան ևս փոխվելու է ռեֆորմից հետո, բարեփոխումից հետո։ Նրանք բոլորը կդառնան քաղաքացիական ծառայողներ։ Արձագանք։ Եկին փոխնախարար, ասացիք 125 հաստիքով է կրճատվելու, բայց ասացիք 1800 քանիս և 1100, այսինքն մոտավորապես 700-ից ավելի մենք կրճատում կունենանք հաստիքների։ Ներեցեք, մի րոպե, այսինքն դուք խնդրում եմ հստակեցնեք, կրճատումը ինչքան կլինի, եթե 700-ից ավելա, դա այնքան էլ լավ չի, միջին աշխատավարձը պետք է իմանանք, որպեսզի հասկանանք մարդկանց գործնեությունը կապ ունի մատուցվող ծառայությունների որակի հետ, թե կապ չունի։ Եթե մենք այդ բարեփոխումը անում ենք, որ ակնկալելով որակը բարձրացնենք, նպատակը դա է։ Թե չէ մենք կարող ենք միավորենք, հետո նորից ապակենտրոնացնենք, տարբեր մոդելներ կա, բայց ինչով է պայմանավորված որակյալ սոցիալական ծառայության մատուցումը։ Կապ ունի աշխատավարձ, թե չունի, էլ ինչ գործոններ կան, այդ հիմնավորումը դուք պետք է տաք, հիմա միջև հիմա ես չհասկացա, թե ինչում նա կայանում, ֆինանսական կառավարում կա, հոսքերը կենտրոնացնենք, որ այլ միջոցներով խթանենք, այդ պետք է ասեք, էլի։ Ուրեմն 1825-ից մնալու է 1690 հաստիկ, բայց այստեղ ներառված են նաև նախարարության և սոցիալական ապահովության ծառայության հաստիկները, իսկ բուն համալիր սոցիալական ծառայության հաստիկակազմը կլինի շուրջ 1130։ Ինչ վերաբերում է աշխատավարձերին, այո, արդյունքում աշխատավարձեր կբարձրանան և մենք այդպես ենք նախատեսել բարեփոխումը, որպիսի հաշվի առնելով ձեր մտահոգությունները և նկատառումը տեղին է, այո, մենք աշխատավարձեր կբարձրացնենք, սակայն հենց նույն հա ծառայողի, քաղաքացիական ծառայողի երաշխիքները կտրամադրվեն իրենց բոլոր այսպես ձևերով ներառվող ծառայության փաթեթներով։
Բայց միայն աշխատավարձը չէ հանգամանքը, հա, գործոնը, ինչպես արդեն նշեցի, կան հենց ինքնին գործառույթների փոփոխություն, տեղեկատվական համակարգերի բարեփոխում եւ թափանցիկության եւ ստուգման վերահսկողության մեխանիզմների ներդրում։ Դա առաջին հերթին միասնական տեղեկատվական համակարգեր ունենալու մեջ ենք մենք տեսնում եւ զուգահեռ իրականացնում ենք հենց տեղեկատվական համակարգերի վերամշակումները։ Արդյոք